այստեղ փոքր երեխա չեք տեսել, այսքանը կապույտ կուրտկայով։ Աստված իմ ուր են տարել երեխուց։ Նանո! Ես չեմ դիմանա, ուր են տարել երեխուս։ Ինչ աղջի Սաթիկ, ինչ ես տենց վրես նայում։ Ինչ այս քեզ չեմ սովորացրել, որ մտնելուց առաջ մի դուրս կացնես, հա? Սովորացրել ես, մամ ջան։ Բա որ սովորացրել եմ, աղջի։ Բայց ինչի դուրը մի հատ չտակեցիր նոր մտնես ներս, հա? Դե որովհետև դու միշտ մենակ ես քնում, ես էլ սովորել եմ։ Ես ինչ իմանայի, որ այսօր պետքա պապայի հետ քնես։ Դե բարև ձեզ, էլի։ Դե կներեք, որ հերոտ նենց հայացքով նայեց, որ ուֆ, մի խոսքով, հա? Չդիմանցա, Սաթիկ։ Մամ ջան, ես մենակ ուրախ եմ։ Դե լավ, հա, աղջի։ Եկար, տեսար, խայտառակվեցիր, հիմա էլ ուրախանում ես, հա? Այ կնիկ լավ հանգստացի, վայ, ես եմ տեսնողը, ասում եմ, բան չեմ տեսել։ Բայց քանի ինձ հարկեցիր եկար, մի հատ բան եմ ուզում հետդ քննարկեմ, ահա որ ներվայնացած եմ։ Ստոպ, այդտեղ ստոպ։ Այս տանը մի ներվայնացող կա, էդի Լյուբացյանա։ Ասա ինչ ա եղել։ Տիկին Լյուբա, իսկ կարող ես բացատրել ինչի եք դու ու ամուսինը դեմ դուրս եկել ինձ եւ Զորիկին։ Դե բարև ձեզ էլի։ Կարող եմ մի հատ էլ դրոշակի վրա գրեի Զորո պլյուս Սաթիկ հավասար է սեր։ Աղջի ես դեմ չեմ ձեր հարաբերություններին, բայց տենց ոնց կարող է լինել։ Կարող է գյուղով մեկ հայտարարակ լինենք։ Մամա, ես լուրջ եմ խոսում։ Քեզ էլ թվաց ես էլ նենց անլուրջ եմ, հա, խոսում։ Մեկը ես դեմ չեմ, որ դու ու Զորոն շփվեք, բայց ամեն չափի մեջ աղջի։ Դու պատկերացնում ես գյուղով մեկ ինչեր կխոսան։ Ես այդ ամեն ինչից սարսափում եմ ուղղակի։ Կլինի չէ ամեն ինչ նենց անեք, որ գոնե շփման ձեր ժամանակահատված ես գյուղում ծամոն չսարքեն, էլի Սաթիկ, ուֆ։ Զորիկը եկել է պապայի հետ խոսել է, պապան ասել է ես ձեզ աղջիկ չունեմ տալու։ Ինչ իրավունքով։ Դու շատ էլ լավ արել։ Շատ էլ լավ արել, աղջի, Սաթիկ, բա քեզ թվում է մի հատ էլ մեծ կարմիր բանտիկ պիտի կապեր վրա, ասել Զորո ջան ապրես, որ եկել է Սաթիկին տանելու արքոննատար։ Լավ էլի մամա։ Դու պետքա ինձ պաշտպանես, ոչ թե պապային։ Ձենդ հերդ լսում աղջի, հերդ տաննա, կամաց խոսա չլսի։ Ու իմացի, եթե հերդ դեմա, նշանակում է մամատ էլա դեմ։ Հա, ու տենց վրես չնայես։ Ինչա, մեր հարաբերությունները նոր կարգավորվում են, ուզում ես հորդ հետ էլ իրար ուտենք աղջի։ Դե իհարկե, հենց հերթը հասնում է ինձ, ոչ մեկ ոչ մի բան չի կարա անի։ Ինչ լավ է գոնե Լուսեն գնաց գլուխը ազատեց, Սարոն գնաց իր համար հարուստ կյանքով ապրում է, մենակ ես եմ, որ պետքա գեր ու կարգավիճակում ձեզ ծառայեմ այս տան մեջ։ Ախր այս Աթո ջան, այ բալես, ախր դու բոլորի նման մեր երեխեն ես։ Ես ոնց կուզենամ մեզ մատերից մեկը վնասվի, չեմ ուզենա, չէ։ Ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես, ուղղակի դու ես տենց անընդհատ սև գույներով նայում։ Հələ փորձի այդ ամեն ինչին ուրիշ անկյունից նայես, էլի Սաթիկ ջան։ Պապայի հետ խոսա ու ասա, որ ես ու Զորոն ամուսնանալու ենք։ Թե չէ ես Զորոյի հետ կփախնեմ ու դա կլինի այս տան վերջին խայտարակությունը։ Դա Չէ, ոնց կլներ, որ գոնե մի որոշ ժամանակահատված հանգիստ ապրեինք, չէ, չի կարա լինի, չի կարա։ Են Լուսեն ամուսնացավ տենց եղավ։
Սարոստենց, այ մարդես ինչ ճակատագիր է։ Մեծ փոքր ժամանակատված էր օգտի լավ ապրենք, հիմա էլ սա։ Չէր կարա, որ քաղաքից մի հատ սիրուն, սիմպաթիչնի, հարուստ մի հատ գժական փեսացուգար էս երեխուն տաներ, չէ, դի անպայման գյուղից ու նույն տնից, նույն հարսնախոսը գար երեխուս էս մեկին տաներ։ Վայ, լուբա, էս ինչ ճակատագիր է։ Տեր Աստված տենաս է ճակատագիրը բաժանելուց ես ուր եմ բաղտը բաժանելուց։ Դու արդեն կարող ես գնալ։ Անկեղծ ասած ես վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Վախենալուն արդեն արել ես։ Խորը շնչի արտաշնչի գնաց էր։ Այս վերցրու սկզբի համար։ Մնացածի մասին հետո կխոսենք։ Ախր երեխեն առանց ինձ չի կարա մնալ։ Երկարացնում ես։ Գնա։ Խաղդ լավ կխաղաս։ Արդեն գիտես ինչ պիտի անես ու ոնց։ Ռոզի ինչ է։ Ռոբ, չկա, դայակը չկա, երեխան չկա, ոչ մեկ չկա, Ռոբ, չգիտեմ ուր են, չգիտեմ երեխուս ուր են տարել։ Հանգստացի, պատմի, մանրամասը պատմի, ինչ է եղել, ուր են, ինչ են։ Նանոն չկար, ես զանգեցի չէր պատասխանում, գնացի տուն, տանը չէր, հարևաններին հարց ու փորձ արեցի, չկար, եկա այստեղ, իրանք միշտ այստեղ են լինում ու այստեղ էլ չկա, Ռոբ, ես չեմ դիմանա, խնդրում եմ երեխուն։ Սպասի, համբերի, կարող է ուրիշ այգի են գնացել։ Չէ, թևնոցն այստեղ են եղել, Ռոբ, հաստատ այստեղ են եղել, խնդրում եմ։ Զանգի դայակին, եթե զանգերը գնաց, ես իրանց տեղը կիմանամ։ Զանգի։ Հիմա ես SMS-ով համար եմ ուղարկում, գտեք տեղանքը, շուտ։ Ռոզի, հիմա գնում ենք տուն, հնարավոր է իրան գան տուն, լսում ես։ Չէ, ես այստեղ կսպասեմ։ Նա ինձ։ Ես քեզ խոսք եմ տալիս, երեխուն կգտնենք։ Նա ինձ, հավատում ես։ Գնացինք։ Ռոբ, խնդրում եմ գտի երեխուն, ինքը իմ երջանկությունն է, խնդրում եմ։ Չեմ դիմանա, կգժվեմ, կմեռնեմ։ Հանգստացի, Ռոզի, հանգստացի։ Կգտնեմ, անպայման կգտնեմ։ Չես էլ պատկերացնի, թե ինչքան էի քեզ կարոտել, մամ ջան։ Ինձնից անկախ ստացվեց։ Երևի պիտի չասեի մամ։ Ոչինչ, նորմալ է։ Պարզապես դուք դեռ շարունակում եք մնալ իմ խելացի, խորհրդատու մաման, սիրելի մաման։ Այդ դեպքում ինչի՞ չլսեցիր սիրելի մամայի։ Հիմա Վանի հետ կլինեիր։ Դավաճանությունը չեն ներում, մամ։ Իսկ Վանն ինձ դավաճանեց։ Բայց այդ ամենը այնքան վաղ անցյալում էր, որ ես արդեն ամեն ինչ մոռացել եմ։ Շատ ավելի լավ։ Ես իմ կյանքը սկսել եմ նոր էջից։ Ու երբեմն ինձ թվում է, որ ես անցյալ չեմ էլ ունեցել։ Եթե անկեղծ հիմա բոլորիս մոտ է այդպես։ Շատ հաճախ անցյալը նմանվում է երազի։ Համամիտ եմ։ Բայց կա մի կարոտ անցյալի հետ կապված, որ ստիպում է հիշել անցյալը ու կարոտել մեր համատեղ անցկացրած օրերը։ Այդ դեպքում հանգիստ կարող ես գալ մեր տուն։ Ես ու Ստյոպը գրեթե տանը միշտ մենակ ենք լինում։ Իսկ Վանը։ Դե Վանը ամբողջ օրը իր գործերով է։ Դեռ չի ամուսնացել։ Ամուսնության անուն լսել չի ուզում։ Իսկ դու հիշում ես ես քեզ քանի անգամ է այն ժամանակ ասել։ Կինը պիտի խելացի լինի, որ կարողանա տղամարդուն կողքին պահել։ Տիկին Բելա, երբ կինը սիրում է, այդ ժամանակ կորցնում է իր իմաստությունը։ Իսկ երբ դադարում է սիրել, դառնում ավելի կոփված իմաստուն, այդ ժամանակ էլ արդեն ամեն ինչ շատ ուշ է լինում։ Ինչ ենք ընտրում։
խոսեցի գեոլոկացիան։ Արագացեք, խնդրում եմ, ժամանակ չկա, սպասում եմ։ Ռոբին չեն ասում։ Ինչ որ բան գիտեն, ասա, ես կգժվեմ, չեմ դիմանը։ Այդքան էլ հեշտ բան չի ճշտել այդ տեղը, վայրը, չգիտեմ, ժամանակա պետք իրանց է։ Բա որ հերու գնացած լինի, բա որ գողացած լինեն, բա որ մի բան եղած լինի, Ռոբ, ես կխելագարվեմ։ Ուր այրեխես, խոցած է կսպանեմ, ուր այրեխես։ Ոսա, արագացրու։ Ես ընդամենը 5 րոպեով մտել էի խանութ։ Հետո ոնց դուրս եկա։ Երեխուն մենակ ես թողել մտել ես խանութ։ Դե հա, խաղահրապարակում այնքան մարդ կար, ես ընդամենը ուզում էի թածանձեռոցիկ վերցնել մոտակա դեղատնից։ Ու այդ մի քանի րոպե տևեց, հետո երբ ես եկա, երեխեն արդեն չկար։ Ուղղակի ինքը հետ տվեց ու ես խառնվեցի իրար։ Մի րոպե, դու դուրս ես գալիս տնից առանց դրա, առանց անհրաժեշտ պարագաների, առանց պայուսակի, դու գիտակցում ես ինչ ես արել, գիտակցում ես։ Սպասի, մի րոպե, Ռոզի։ Դու երեխուն տանից դուրս ես անել առանց մեզ զգուշացնելու։ Դուք ճիշտ եք, ես մոռացել եմ։ Ուղղակի դրսում այնքան լավ եղանակ էր, ես ուզեցի երեխային դուրս հանել։ Ու այդ պահին մոռացա ձեզ զանգել զգուշացնել։ Հետո երեխեն սկսեց վատանալ, սկսեց հետ տալ։ Ես էլ արագ ինձ կորցրեցի ու մտա դեղատուն։ Երբ եկա ինքը արդեն չկար։ Ես ոտքով նույնիսկ մի քանի կանգար վազել եմ, ում ասես հարցրել եմ։ Սուս մնա, այլ բառ չասես։ Սպասի մի րոպե։ Հիմա երեխուն դու թողել ես այգում, թե դեղատան մոտ։ Դեղատան մոտ։ Նոր ասում էիր այգում լիքը մարդ կար։ Դե հա, այգում լիքը մարդ կար։ Ես նկատի ունեմ, որ իմ շուրջը այնքան մարդ կար, որ ես չմտածեցի, որ երեխային կգողանան։ Սուս մնա։ Դու ինչ-որ մեկի հրահանգն ես կատարում։ Ինչ եք խոսում։ Ես ասում եմ, որ ընդամենը մի քանի վայրկյան եմ բացակայել ու երեխան էլ չկար։ Ինչ եք խոսում։ Ես քեզ բազմիցս ասել եմ, որ անգամ մի վայրկյան երեխուն մենակ չթողնես, առանց ինձ զանգելու տնից դուրս չգաս։ Հնարավոր չէր երեխու այդ դեղատուն մտնել։ Գրկի երեխա չէր, ձեռքը կարայր բռնեիր ու մտնեիր։ Դե ես չմտածեցի, որ մի քանի վայրկյանում երեխան կկորի։ Լսիր, եթե երեխու գլխից մի մահաց պակասի, ես քեզ կսպանեմ։ Լսում ես, իմ ձեռքերով կսպանեմ։ Ոնց ես։ Բան չեղավ քեզ։ Ինչ է։ Նորմալ ամեն ինչ։ Հիմա արի գնանք մամային ու պապային տեսնենք։ Բարդը դիրա գնալը։ Եկել հասել ենք, բայց չգնանք։ Լավ, ես կսպասեմ, դու կմտնես դուրս կգաս։ Միասին ենք գնալու։ Համել ես ուզում եմ, որ դու ու պապան բարիշ եք։ Լավ, գնացինք։ Հիմա մամատ ու պապատ հաստատ քեզ են փնտրում։ Պատկերացնում եմ ինչ հուզիչ տեսարանա։ Տարիս մամա էր մոտ։ Բայց չգիտեն, որ էլ չեն տեսնելու իրենց մեծ սիրո պտուղին։ Բա մամաս։ Լավ էլ մի տզա։ Ես գիտեմ, որ դու ինձ շատ ես սիրում։ Դու քո պապայի տղան ես։ Քո պապան էլ է ինձ շատ սիրում։ Գիտես, չէ՞։ Իհարկե գիտես։ Ես կյանքում բոլորիս ճանապարհները մի օր խաչվում են։ Անցյալն ու ապագան իրենց չլուծված խնդիրները բերում են ներկա։ Նույն փիլիսոփալ ես մնացել։ Ոչ մի բան չի փոխվել։ Տարիները մարդու ներաշխարը չեն փոխում։ Մեր մոտեցումներն են փոխվում կյանքի հանդեպ, մեր ցանկությունները, մեր հասունությունը։ Գնա, հեռացի Ռոբի կյանքից, ու մեր կյանքից, և հետո հանգիստ թող այդ անցյալը։ Անցյալը անցյալում է մնացել։
Անցյալը խորտակեց քրոջս կյանքը։ Իսկ մեր չստացված կյանքի համար պատասխան են տալիս սերունդները։ Թե մոռացել ես կատարվածը։ Ախպերը իրավունք չուներ ապրելու եւ իր կյանքին վերջ տվեց իր իսկ կամքով։ Լսի, չփորձես ախորս մասին հեկանքով խոսել եղավ։ Հարգի նրա հիշատակը։ Իսկապես, կասես ինչ է հարգեմ։ Հեռու մնա։ Ու արա ամեն ինչ, որպեսզի Ռոբը չիմանա, որ դու ախպորս հետ պրոբլեմներ ես ունեցել։ Դու ասում ես մոռացիր անցյալը, չէ՞։ Իսկ քրոջս ճակատագիրը խորտակելը մեղ գործել չէր։ Միջև հիմա քուրս աչքիս առաջ տարապում է։ Ու դու ասում ես, որ չգիտես, թե ինչ է կատարվել, հա։ Տեղյակ եմ եղել այդ պատմությանը, բայց չգիտենք, թե այդ ամենը ինչ հանգամանքներում է տեղի ունեցել։ Յա, լուրջ։ Միջև այսօր քրոջս համար այդ հանգամանքները այնքան ցավոտ են, որ դու չես պատկերացնում։ Վերքերը դեռ չեն լավացել։ Ոնց որ նաև իմ վերքերը չեն լավացել ու չեն լավանալու, ծմո, հասկացար։ Սա չես կարա պատկերացնես ինչքան ուրախ եմ, որ դու ու Զորոն միասին եք լինելու։ Անեմա մաման ու պապան ուրախ լինեն ու կարողանամ համոզել։ Թե չի ասում են ամոթ հա որ քրոջը տամուսինն է, ի՞նչն է ամոթ։ Ամոթ բան չկա։ Եթե դու սիրում ես իրան ինքն էլ քեզ ու վստահ ես, որ դու երջանիկ եք լինելու, ուրեմն պետք է պայքարես։ Իսկ դու երջանիկ ես։ Ես երջանիկ եմ, որովհետև Սարոն սիրում է ինձ։ Բայց Սարոյի սերը քիչ է։ Սա դու գիտես Սարոն ինչ թանկ է իմ համար։ Իր երջանկությունը առավել եւս թանկ է։ Բայց հիմա չեմ ուզում ինձնից խոսենք։ Ուզում եմ քեզնից ու Զորիկից խոսենք։ Դե այնպես չի, որ Զորիկը իմ երազանքների տղամարդն է, ուղղակի այնպիսի արժեքներ ունի, որ ես շատ բարձր եմ գնահատում։ Ճիշտ ես։ Ինքը շատ լավն է ու շատ մաքուր ու անկեղծ է գտնվել իմ հանդեպ։ Ու բացի այդ էլ շատ լավ ընտանիք ունի։ Ու եթե դու ուզենաս գաս քաղաք, ուզենաք գաք քաղաք ու քաղաքում ապրեք, իմացի, որ ես ձեզ կօգնեմ ցանկացած հարցում։ Եթե ուզենաս սովորես, ամեն ինչում կողքիդ կանգնած եմ։ Պապիկին կխնդրեմ տուն կվերցնենք ձեր համար։ Ինչ լավ է որ դու կաս, բայց տան համար չեմ ասում։ Գիտես ես քեզ ինչքան շատ եմ սիրում։ Ես էլ քեզ։ Քո անփութության, անտարբերության ու կարճամտության պատճառով այս ամեն ինչը եղել։ Ես մեղավոր չեմ։ Ես նման բան երբեք չեմ տեսել։ Ես տարիներ շարունակ աշխատում եմ։ Նույնիսկ մի քանի րոպեով մայրերը իրենց երեխայի սայլակը թողում են դրսում ու մտնում են խանութ։ Ես ինչ իմանայի, որ սենց կլինի Աստվածին։ Փորձում ես քեզ արդարացնել, ուրիշներին օրինակ բերելով, մայրը գիտի իր երեխու հետ ոնց վարվի։ Իսկ դու մի պահ կարամ ճակատագրական լինի։ Ես մեղավոր չեմ, երդվում եմ, մեղավոր չեմ։ Կարող է ձեր երեխան ա գնացել, փախել, չգիտեմ ինքը շատ չար երեխա է, շատ ակտիվ։ Հենց ինչա քեզ արդարացնես, ինչ է նշանակում չար երեխա է։ Ինչեր ես քեզ թույլ տալիս ասես։ Ռոբ հանգստացի, չի հասկանում ինչ է խոսում։ Իսկ դու իրան փորձում ես պաշտպանել։ Ես չեմ փորձում պաշտպանել իրան, Ռոբ, ես չեմ կարող իրան լիարժեք մեղադրել, խնդրում եմ հանգստացի։ Շատ խելոք տղա ես։ Դառնամ սիրուն ջանիդ։ Հեչ մամայից չես քաշել։ Մամա այս օր։ Պապայի տես նման։ Նայ, ասեցի պապա զանգեց։ Խելոք նստի պապայի հետ խոսեմ կամ։ Հասերիմ։ Էլիս որտեղ ես։ Ինչ ա եղել։ Անտրամադիր ես, թե ինձ ա թվում։ Քեզ եմ հարցնում, Էլիս որտեղ ես։ Այս արդեն հետաքրքրվում ես, թե ես որտեղ եմ։ Ես գիտեի, որ դու ինձ նորից ես սիրահարվելու։ Մի անհանգստացի շուտով միասին կլինենք ու այս անգամ ընդմիշտ։ Չես խելագարի նման պատասխանում, որտեղ ես տեղը տասա։ Չէ։ Այդտեղս չեմ ասի։ Թող ինտրիգ մնա, որ անհանգստանաս իմ համար, որ մտածես, թե Էլիզը որտեղ է։ Էլիզ ինչ կապ ունես իմ ու Ռոզի երեխու առևանգման հետ։
Լուրջ։ Ռոզիի տղային առևանգել է։ Պատկերացում չունեմ, ես ոչ մի կապ չունեմ։ Տեսնես ում է պետք եղել։ Քո նման հիվանդ լինելուն կարար պետք լիներ։ Դու դեռ չգիտես ում հետ գործ ունես։ Բաժակ։ Մաման մեռնին սիրուն ջանին այդ տաղա։ Մամ նենց ես պաչում ոնց որ մի տարի չես տեսել։ Բայց չեմ տեսել էլի այդ տղա։ Հələ պանիր կեր կյանքս ես քո սիրած պանիրից է։ Ահա։ Մի հատ հերիքա, մամ ինչ ես։ Չէ, կեր այդ տղա, մի հարել ես, կեր։ Ճիշտ ասում յարել ես։ Հա, հարից ընկել է երեխես։ Աղջիկներ։ Աղջիկներ։ Եկանք մամ։ Սարո, ես էլ մամայի ֆիրմային բլուդան ոնց որ սիրում էիր տղես դուխովկա եմ դրել կարմրացրել։ Մամա, մենք էլ ենք ստեղ։ Քեզ օղիել եմ լցրել, մամ։ Յա, բայց պիտի անես, բա մաման կարող ես ուրախությանը մասնակից չլինի։ Վայ լուբա, անպայման պտի սենց կսվել մսվելով, նենց գաշ ճղես արանքը մազերս էլ կանդես ու նստես չը։ Բրեցինք ձերքերի մի հատ, ձերքերը։ Ճաշակ ենք խաղաղությամբ այս գերագուրները, որոնք մեզ համար պատրաստված է Տիրոջ կողմից։ Օրհնյալ է Տերն իր պարգևներում, ամեն։ Ամեն։ Դե, սկսեք։ Երեխեք ջան, ես ինձ ծանր օրեր ապրեցինք։ 2 տարի շարունակ օր ու դադար չունեցանք, անքուն գիշերներ, ես ինչ ծանր օրեր էին այն մարդը։ Հա, լուբա, անպայման պտի հիշի, չէ ծանր օրերը։ Բա մոռանալու է այ մարդ, մոռանալու չի է։ Ես ինչ օրեր էին այ մարդ, իրարից հեռու ապրեցինք, դաժան, անքուն գիշերներով, ծանր լուսացնելով, էդ ինչ օրեր էին, հա։ Գիտեք ինչ էի երազում էի, որ մի օր ես կլոր սեղանի շուրջ հավաքվելու ենք, միասին նստենք ու ես էլ երջանկությունից լաց եմ լինելու։ Մի նեղվի մամ ջան, առանց դժվարությունների ես կյանքը իմաստ չեր ունենա։ Ահա, ճիշտ ես ասում։ Ես Սարո, դժվարություններն են մարդուն կոփում, իմաստուն դարձնում։ Չէ, այ մարդ, չէ, էլի չէ, ես համաձայն չեմ։ Ինչի հետևից էինք ընկել, էդ ինչի էինք տենց հասարակության կարծիքը։ Կարաս բացատրես ինչի, հետղուս նայի։ Մեռնեմ ջան, բա լուսես։ Սարոս ինչքան երջանիկ է, հա։ Իսկ մենք թե գյուղում ինչ կխոսան, դու հերն էլ անիծած թե ինչ կխոսան, կարևորը իմ երեխեքը երջանիկ լինեն։ Ասա ինչի հետևից էիք ընկնում, ինչների տեր պետք։ Մամ ջան, մի նեղվի։ Ամեն ժամանակ էլ իր դժվարություններն ու երջանիկ պահերն ունի։ Ապեր, ոնց է քաղաքում։ Հարուստ կյանքը լավ է, մի քիչ գործերից հետ պատմի, տեսնենք ոնց է անցնում քաղաքներում։ Լավ։ Այս ամեն ինչը վերջացնենք, մի հատ կենաց եմ ուզում խմենք։ Դուք սոկով կարակ խմեք, ես Լյուբան Ծարուն օղիով կարանք խմենք։ Շատ կարևոր մի կենաց խմենք։ Ուրեմն երեխեք ջան, եկեք խոստացեք, աշխարհում ուր լինեք, որտեղ էլ լինեք, ճանապարհները ձեզ ուր էլ տանեն, ձեր հայրենիքը չեք մոռանա, ձեր հայրական տունը չեք մոռանա, նորից կվերադառնաք հայրենիք, ձեր հայրական տուն, կմտնեք ձեր օջախ, այսպես կլոր սեղանի շուրջ կնստեք ընտանիքով, թեկուզ ես ու Լյուբաշ չլինենք, հա,
Թե մենք էլ չլինենք, հավաքվեք, այսպես բոլորով նստեք, հիշեք մեզ, ժպտացեք, ուրախացեք ու ապրեք երջանիկ։ Ես ճիշտ հասկացա, ոտ առաջ ուզում ես ժամ առաջ գերեզմանը դրացլնես, զդրացի, տենց բան չի կարա ալնի նադիր տղա։ Նախ ես շուտ չեմ մեռնելու, հետո էլ քանի ես կամ դու իմ կողքը պիտի միշտ սարի պես կանգնացլնես։ Լուբա ջան, կլինի դու երկուսից տեղը չորոշես։ Բերցեք բաժակները։ Դե աստուց պարկը շատ։ Միակ տեղն աշխարհում այդ հորումոր սիրով լի տունն է, որտեղ անգամ մի կտոր չոր հացն ունի մամայի սիրո ու հորորնանքի ուժը, ու չկա ավելի մեծ երջանկություն, քան ուրախությամբ ապրող ու շնչող հայրական տունը։ Լեյլի, համեցիր աղջիկս, լինա։ Բարև։ Ես եմ հրավիրել Լեյլին, հանդիպեցինք հրավիրեցի։ Լավ ես արել մամ ջան։ Անկախ ամեն ինչից Լեյլին ես տան անդամը։ Շնորհակալ եմ։ Ինչի համար։ 2 տարի արդեն անցել Լեյլի։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Վան, ուր ես գնում։ Մամ ջան, 2 հատ գործ կա սենյակում, անեմ կա։ Դուք միջև հաստնեք, ես կգամ։ Տիկին Բելա, դուք տեսաք Վանի վերաբերմունքը։ Իհարկե տեսա։ Վանը իրեն այդպես էլ պետք է պահեր։ Վանը դասերակված տղա է։ Ես շատ ուրախ եմ, որ Վանը իմ վրա զայրացած չի։ Մայր Լեյլի, աղջիկս 2 տարի է անցել դու ընտրյալ ունես։ Արի գնանք խոհանոց մի համեղ բան պատրաստենք միասին ուտենք։ Սիրտս նույն զարկերով զարկում է քեզ տեսնելիս Վան։ Ասես տարիներ չեն անցել ու ես նույն սիրով դեռ սիրում եմ քեզ։ Ոչ մի նորություն չկա։ Էլիզի վրա եմ կասկածում, զանգեցի, հետո խոսեցի ցինը կավարի իրան պահեց, բան չհասկացա։ Նորա դուրս եկել։ Չեմ կարծում, որ նման քայլի դիմի։ Հոպար Էլիզին լավ չես ճանաչում։ Հակառակը։ Խելոք է, շատ խելոք։ Ինչքան էլ որ ասում են գիժ է, բայց նա մեկա նման ռիսկի չի դիմի։ Խնդրում եմ գտի երեխուս, խնդրում եմ չեմ ուզում նրան կողմցնեմ։ Հանգիստ Ռոզի, հոպար ջուր բեր, հոպար ջուր բեր։ Ռոզի։
գնամ քեզ մեքենայից ջուր բերեմ կամ, հա? Դե դու ստեղ խելոք նստի։ Ես չեմ կարող ասել այլևս հոգիս, բայց կսեմ դու հոգիս սպանեցիր։ Կյանքս, հոգիս։ Աբորենի օրեն դունս արիր, զիս դունեն վրընդեցիր, հակուստերս թուրս չբրդեցիր, և հիմա եկեր ես ասում ես կյանքս, սերս, այլևս վերջ, ես քեզի տատի պիտի դամ, և տատարանի միջոցավ իմ ունեցվածներս պիտի վերցնեմ։ Աման, ես ինչ տղամարդավարի պահվածք էր։ Շատ դուրս եկավ։ Գիտես քեզ նման տղամարդուն կարելի է այս պահին բռնել ու պաչպչել։ Հենց հիմա կուզես իմ նախկին սերս, անցյալի հոգյակս։ Լավ էլ մի ոգևորվի։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ մի քիչ համբերիր, ես քեզ անպայման հետ կկանչեմ։ Պարզապես թույլ տուր մենակ կնոջ կարգավիճակը մի քիչ վայելեմ։ Կխոստանաս։ Հա, կխոստանամ։ Գիտես, իմ կյանքումը փողը երկրորդական եղած է։ Նե, քեզ համար երկրորդական է, ինձ համար առաջնային է։ Ինձի համար կարևորը արժանապատվությունն է։ Եվ դու դաբալեցիր այդ արժանապատվությունը։ Հենց դրա համար քեզ գուզեմ տատի տալ։ Ուй, ինչ կխոսիս կյանքս։ Դու ինձ համար շատ թանկ մնես։ Ես պարզապես ասում եմ քեզ թույլ տուր մենակ վայելեմ մի քիչ մենակ կնոջ կարգավիճակը, որ հետո մեջս լիքը նորից ուժգին սեր արտանա, որովհետեւ մենք հետագայում միասին ըլլանք։ Օքյակս։ Գրգում երես։ Լավ։ Ալիք ջան, մամա դուր է։ Այս ում երեխան է։ Չգիտեմ, երևի միան սիրտ մայր, որ մայր կոչվելու իրավունք չունի, երեխում թողել գնացել է։ Պետքա տնօրենին տեղյակ պահենք։ Անպայման։ Ռոբ, նորություն կա, ասա, որ գտել եք երեխուն։ Դեռ չէ։ Արդեն ոստիկանություն եք դիմել։ Ես գում եմ, որ երեխես մենակ է, մրսած է, սոված է, Ռոբ, խնդրում եմ գտի։ Լյուբա ջան, այդ կմորեղենից կերելի։ Այ մարդ չեմ ուզում չաղանամ։ Աղջիկ երկու, եթե չթունավորվար մենք էլ կուտենք։ Դե սպասենք մի կես ժամ, եթե չթունավորվեք նոր կուտե։ Մամա, իրոք ահա որ համովա։ Ամեն մի մատս մի կն։ Նիկա։ Պարզել երեխան ոնց է հայտնվել այստեղ։ Զանգեք ոստիկանություն, մի անգամից երեխային էլ տարեք ընտեղ, որ հասկանանք հետագա քայլերը։ Գուցե մի փոքր սպասենք, այնքան էլ փոքր չի երևում։ Հնարավոր է ինքը փախած լինի տնից կամ կորած լինի։ Փախավ ու եկավ հենց մեր բանկատամբակ, այդպես չի լինում։ Ես ավելի քան համոզված եմ, որ երեխային հատուկ են թողել։ Բայց ինձ թվում է Մարիամի ասացնել է հնարավոր տարբերակ։ Լավ, սպասում ենք ընդամենը կես ժամ ու զանգահարում ենք ոստիկանություն։ Շատ լավ։ Աննդ ի՞նչ է։ Ուջի, աննդ ի՞նչ է։ Հա?